Բարի երեկո, խոսքի իրավունքներ եթերում զրուցելու ենք Ստեփան Գրիգորյանի հետ, գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավարի, բարեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Հայաստանը հեղափոխությունից հետո ՆԱՏՕ-ի հետ պետք է ավելի ակտիվ աշխատի, սրանք ձեր խոսքերն են։ Ինչ հասկանանք ավելի ակտիվ համագործակցություն ասելով, որն է այն հաջորդ կարգավիճակը, որը մեկ աստիճան առնվազն բարձր է գործընկերություն հանուն խաղաղություն ձևաչափից, բայց միևնույն ժամանակ եւ ՆԱՏՕ-ի անդամակցություն չէ։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, երբ որ ես ասում եմ ավելի խորը համագործակցում կամ ավելի լայն համագործակցում, ես չեմ ասում անդամակցության կոնտեքստով։ Դու գիտեք, մեր օրակարգում եւ հիշամցան եւ քաղաքական ուժերի այդ հարցը գլխավոր ակտուալ հարցը չի, ոչ ոք չի դնում մեծ հաշվով այդ խնդիրը, բայց ՆԱՏՕ-ի հետ մենք պետք է ծավալը համագործակցություն ավելացնենք։ Ինչի մասին է խոսքը։ Օրինակ այսօր էլ դուք ճիշտ ասացիք, ծրագրերից կարևորագույն մեկը ասացիք, բայց նոր ծրագրեր են կան, որ Հայաստանը սկսեց անել վերջի տարիներ ՆԱՏՕ-ի հետ։ Բայց մի բան է, օրինակ կապի ոլորտում համագործակցությունը, չէ՞, կապը ինչքան կարևոր է, որ ստորաբաժանումները բաժանումները զինված ուժերի իրար մեջ համակարգված աշխատանք գործելու համար, կամ կառավարումը բանակում կամ պաշտպանության համակարգում ինչքան կարևոր է։ Այդ ծրագրերը ինչ որ չափով արվում են, խոսքը գնում ծավալի մասին։ Հիմա ՆԱՏՕ-ն ինչ է ասում, դա շատ կարևոր է։ ՆԱՏՕ-ն ասում է, դուք պետք է որոշեք ծավալը, որով մենք կաշխատենք, քանի որ հեղափոխությունից հետո նոր հնարավորություններ բացվում են, նոր ինչ որ իմպուլսներ։ Օրինակ Ջեյմս Ապատուրայը, որը դուք գիտեք, այդ գլխավորումը այս շապատը, չէ՞, ՆԱՏՕ-ի շապատն այս շապատը, շարունակվում են միջոցառումներ, Ջեյմս Ապատուրայը շատ կարևոր դիրք ունի գլխավոր քարտուղարի ՆԱՏՕ-ի բանագնացը Հարավային Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում, ինքը ելույթի ժամանակ ասեց, օրինակ, ձեր կառավարությունը շագրգրված է այդ կոռուպցիայի դեմ պայքարում։ Մենք արել ենք ինչ որ միջոցառում, բայց կարող ենք շատ ու շատ ավելի շատ բաներ անել, այդ ծավալը մեծացնել։ Ես խոսում եի դրա մասին, ծավալը համագործակցություն տարբեր էս ոլորտներում մեծացնել։ Ծավալը եւ ոչ ձևաչափը։ Ինչ որ չափով, բայց ծավալը հասկանում եք ինչի մասին է։ Օրինակ, մենք կարող ենք մի փորձագետ ՆԱՏՕ-ից հրավիրել, իրանք կֆինանսավորել Հայաստան կոռուպցիայի դեմ պայքարը, բայց կարող ենք 50 հոգու հրավիրել։ Սարքավորման մասին խոսքը, օրենքի փոփոխությունների մասին է խոսքը, անցումային արդարդատության մասին է խոսքը։ Իրանք փորձ ունեն, բայց իրանք ասում են, դուք պետք է ասեք, ինչա, մենք բաց ենք, մենք պատրաստ ենք համագործակցել, խորացնել։ Ծավալը մենք պետք է որոշենք, որպեսզի չլինի երրորդ կողմի հաշվին, այն է թե Ռուսաստան կամ ՀԱՊԿ, այսպես ասեմ, համագործակցության հաշվին։ Այո, համաձայն եմ դիզետ, քանի որ Ռուսաստանը հետևում է, խանդ կա Ռուսաստանի կողմից, դու գիտեք, Ռուսաստանը ուզում է մոնոպոլիզացնել բոլոր իր պարտներներին, չէ, գործընկերներին, նաև ուզում է, որ Հայաստանը ոչ ոքի հետ չհամագործակցի, մենակ իր հետ։ Այդ շատ հասկանալի է, բայց մեր շահը ինչու՞մ է, որ մի շարք հարցերում դիվերսիֆիկացիա անեն։ Ինչ որ չափով։ Ասենք, մեր անվտանգությունը Ռուսաստանի միջոցով ապահովում ենք 90%-ով, օրինակ եմ ասում, 10-ը թողնենք ՆԱՏՕ-ին։ Ու ես չեմ խոսում ռազմատեխնիկական։ Դու գիտեք, ռազմատեխնիկական համագործակցությունը, եթե ՆԱՏՕ-ի ակտիվ լինի, կամ ստանդարտների մենք անցնենք, բարձր Ռուսաստանը կխանդի ու կտրականապես դեմ կլինի։ Բայց երբ որ մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի բանակում, օրինակ գիտեք, այսօր երեք սեմինար էր շատ կարևոր, ՆԱՏՕ-ի էքսպերտները քննարկում էին մեր փորձագետների հետ, մեր բանակի ներկայացուցիչների հետ հարց կապված կոռուպցիոն ռիսկերի բանակում, դուք գիտեք, այդ զինվորների պահվածքը, զինվոր սպա հարաբերությունները, ստեղ ի՞նչ վտանգ կա Ռուսաստանի համար։ Ուրեմն դրա մասին է խոսքը։ Այս այն ոլորտներին, որոնք չեն հարվածում Ռուսաստանի շահերը, ու ինչքան էլ հանդ չլինի, միշտ մենք կարող ենք բացատրել, որ ոլորտները, որոնք ոչ մի վտանգ չեն համադրելու եւ ոչ հակադրելու սկզբունքով։ Փոխլրացում, այո, փոխլրացում։ Ռուսաստանի խանդը կա կարծիք, որ կարծես նվազել է, այսպես ասեմ, չունեք արդյոք դուք էլ նման տպավորություն, եթե այո, ապա արդյոք դա հղի չէ հնարավոր նենգությունների դրսևորումներով ռուսական կողմից հանդեպ Հայաստանը։ Գիտեք, Ռուսաստանը մի քիչ լռում է մի շարք պատճառներով, դեկտեմբերի 9-ից հետո, երբ որ կայացան ազգային ժողովի ընտրությունները, վարշապետը ունեցավ որակյալ մեծամասնություն ազգային ժողովում եւ
ազգային ժողովը եւ կառավարությունը հիմա բարձր լեգիտիմություն ունեն, ռուսները չեն համարձակվի այդպես բացահայտ իրենց դժգոհությունը ասել, հիմա իրենք սպասում են ուր է գնալու զարգացումը։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ եւ մեր քայլերը պետք է անենք, եւ մենք իմ կարծիքով պետք է բաց լինենք մեր պարտներների հետ, առաջին Ռուսաստանի հետ։ Իրանք պետք է իմանան այդ կամ համագործակցության մասին, որ ոչ մի գաղտնիքներ չկան, ոչ մի այլ մտքեր չկան, բայց իրանք, այո, դուք ճիշտ եք, հետևում են ու չի բացառվում, որ եթե կա դժգոհություն, ինչ որ ժամանակ հետո կասեն։ Հիմա չեն համարձակվում, քանի որ իշխանությունները բարձր լեգիտիմություն ունեն։ Պաշտոնական Երևանը բնական եւ սովորական որակեց ԵԱԿ-ի Մինսկի խմբի օրերս արած հայտարարությունը։ Դուք ելեք այդ կարծիքին։ Ու ես չեմ կարծում, որ այդ կամ էլ բնական էր, բայց դա խոսում է նրա մասին, որ Նիկոլ Պաշինյանը Ղարաբաղի հարցով եւ Արցախի կարգավիճակի հարցով հետեւողական է։ Մինսկի խումբը, հիշում եք, երկու ուղերձ ուղեց։ Մեկը Ադրբեջանին, որ նայեք, չհամարձակվեք նորից ասել, որ ուժով կլուծեն Ղարաբաղի հարցը, մեզ էլ ուղեց, նայեք, ասեց Մինսկի խումբը, չփորձեք փոխել այդ ֆորմատը, ձևաչափը կոնֆլիկտի լուծման առանց Ադրբեջանի համաձայնության։ Ուրեմն դա տրիվիալ ուղեր չեն, մեզ էր ուղված, բայց դա չի խոսում իդեմս մեզ։ Հակառակը, եթե Նիկոլ Պաշինյանը հետ կանգներ էր սկզբունքից, որ Արցախը պետք է վերականգնի իր կարգավիճակը բանակցային պրոցեսում, եթե հետ կանգնել, իրանք այդ հայտարարություն չեն անի։ Ուրեմն հայտարարություն ցույց է տալիս, որ ինքը հետ չկանգնեց ու դա լավ է։ Հասկանալի է։ Ուրեմն ստանդարտ չէր, ես չեմ կիսում այդ կարծիք, որ ստանդարտ հայտարարություն էր, բայց դա չի խոսում Նիկոլ Պաշինյանի դեմ։ Շատ լավ։ Ասում եք Պաշինյանի հստակ դիրքորոշումը Ղարաբաղի հարցում ավելի հետ է մղում պատերազմի հավանականությունը։ Բայց տեսեք, սովորույթի ուժով հակառակը չպետք է լինի, եթե ասենք օրինակ մարդը հստակեցնում է իր դիրքորոշումը, դիցուկ ասում է, ոչ մի թիս հող, արդյոք այս հստակեցումը ավելի վտանգավոր չէ պատերազմի վտանգով։ Այո, գիտեք, պատերազմի հավանականությունը միշտ էլ կա, աճում է, իջնում է, միշտ էլ կա, մենք պետք է հասկանանք, ինչ քաղաքականություն մենք չվարենք, Ադրբեջանը կուզենա ուժով լուծել այդ հարցը, բայց դա ճաշակի հարց է, որ իրենք ես համարում եմ, ինչքան դու հստակ քո քաղաքականությունը վարես, այդքան քիչ է հավանականությունը։ Մարդիկ կան ասում են, գիտեք ինչ, եկեք խաղանք։ Այդ խաղերը այսօր մեկին մի բան ասել, վաղը մյուսին այլ բան ասել, բերեցին ապրիլյան պատերազմի վերջը։ Դե ոչ հստակ դիրքորոշումը բերում է խնդրումների։ Ու մյուսը, այեպ որ ես ասի Նիկոլ Պաշինյանը հետևողական է, դու գիտեք, որ ստեղ գտնվում է ՀՀԿ-ի գործող նախագահ երկրի արտգործնախարարը, պարոն Լայչիկը։ Քանի որ ՀՀԿ-ում հիմա նախագահությունը հենց Սլովենիայի է, ուրեմն Լայչը։ Ու դու գիտեք, որ իր հետ հանդիպեց Երևանում Արցախի արտգործնախարար։ Այո, երեք լայնորեն։ Դա պարզա, դա հայկական կողմը պնդեց ու ինքը հանդիպեց, դա շատ կարևոր է։ Ինչի մասին է դա խոսում, որ հետևողական այդ գիծը այսօր բայց։ Դե Մինսկի խմբի համանախագահները միշտ տարածաշրջան այցելելիս նաև Արցախ են այցելում եւ խոսքը գնում է ՀՀԿ-ի գործողնախագահի մասին։ Նախագահի մասին մի քիչ այդ շատ տարբերվում է, բայց միտքը ինչու՞ է կայանում։ Այո, վտանգներ միշտ էլ կան, դա կարող է առաջացնել Ադրբեջանի մոտ դժգոհություն, բայց Ադրբեջանը նույնիսկ եթե դու բան չես ասում, նորից դժգոհ է, նորից ասում է պետք է գրավենք Երևանը կամ ազատագրենք, ուրեմն ես ուզում եմ ասել, այստեղ ընդրուսան խնդիր է։ Իմ ընդրուսանը նա է, որ ինչքան հստակ ասես քո դիրքորոշումը, ազնիվ, բաց այդ կամ լավ։ Այդ հստակությունը եւ հետեւողականությունը Փաշինյանի ազնիվ պետք է լինել եւ ասել, կարծում եմ ըստ իս ամենայն դեպս դրսևորվեց անվտանգության խորհրդի նիստում Փաշինյանի ամենայն դեպս ինձ առաջին անգամ պատահեց տենց բան, երբ որ Փաշինյանը տեքստ ընթերցում էր, խոսում էր թղթից եւ ոչ պարզապես ելույթ էր ունենում, սա ինչ է կարծում գետի ստորակետի տարի բարի ճշգրտության եւ խնդիրը լրջությամբ, խնդրին լրջությամբ մոտենալու այսան դրսևորում։ Այո, քանի որ Նիկոլ Փաշինյանը նկատեց, որ երբ որ դու ազատ ես խոսում, ազատ ոճով, որը նաև նորմալ է, հետո դա տեղիք է տալիս տարբեր մեկնաբանումների եւ այլ շարկումների։ Դա է պատճառը, որ ինքը, բայց ես ուզում եմ ասել, այդ համատեխնիստը
անդատանգության խորհրդերի խորհուրդների Հայաստանի հետ Արցախի դա պատասխան էր Մինսկի խմբի ՀԱՏ-ի Մինսկի խմբի հայտարարությանը դա պատասխան էր մերոնք ասացին մենք հետ չենք կանգնի ու մյուս պատասխանը շատ կարևոր տվեց արտգործնախարարությունը Արցախի հիշում եք իրենք ասացին որ մենք չենք ուզում ստեղծել նոր ձևաչափ կոնֆլիկտի լուծման մենք ուզում ենք Ղարաբաղի մասնակցությունը վերականգնենք, որը կար 1994 թվականից այդ Բուդապեշտի գագաթաժողովը։ Մինչև 97 թիվը տենց մոտավորապես։ Համատեղ անվտանգության խորհրդի նիստում Փաշինյանն ասաց, որ Հայաստանը եղել է, կա եւ կմնա Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը, ճիշտ է։ Ինչի նշանակում արդյոք սա, որ Հայաստանի օրվա իշխանությունները, չնայած մեծ ցանկությանը, այս հարցում էլ տարբերվել նախորդներից, ստիպված են որթեգրել այն նույն կեցվածքը, նույն դիրքավորումը, ինչ նախորդ իշխանություններին էր։ Ну, նախորդ իշխանությունները իրոք դա ասում էին, ուստեղ ինչու պետք է փոխի Նիկոլ Փաշինյանը դիրքորոշումը։ Այո, Հայաստանը երաշխիք պետք է հանդիսանա Արցախի անվտանգությանը։ Բացի դրանից, եթե դուք նկատել եք, Նիկոլ Փաշինյանը իր արտաքին քաղաքացիական ոլորտում միշտ նշում է, որ մեզտե կտրուկ փոփոխություն չեն կատարում, ոնց որ նախկինում եղել է։ Ну, պարզա, բովանդակությունը կփոխվի, այդ ակնհայտ է, բայց ձևաչափը, բազմավեկտոր քաղաքականություն, Արցախի անվտանգության ապահովում եւ այլն, դա չպետք է փոխել։ Փաշինյանն ասաց, որ պատրաստ է շարունակել երկխոսությունը ոչ միայն Ադրբեջանի նախագահ Ղարաբաղի այլ ադրբեջանական ժողովրդի, որը ըստ Փաշինյանի խոսքի ոչ պակաս խաղաղասեր է, որքան Հայաստանի ժողովուրդը, որքան Արցախի ժողովուրդը, ինչ է կարծում այս խայցն իր ազդեցությունը ունենալու է Ադրբեջանի ներքին քաղաքական կյանքում։ Ես կարծում եմ ինչ-որ չափով կունենա, ինչու, քանի որ այդ մեսեջը շատ կարևոր մեսեջ էր, Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք չենք վախում շփվել Ադրբեջանի ժողովրդի հետ։ Եկեք հնարավորություն մեզ տվեք, օրինակ, հերոստակամուջ, կամուջ կազմակերպենք, ես ելույթ կունենամ ու թող Իլհամ Ալիևը հայ ժողովրդի առջև ելույթ ունենա, դա անսպասելի քայլեր են, բայց շատ անգամ շատ օգտակար կարող են լինել։ Եթե իմ Ադրբեջանը հրաժարվի այդ նախաձեռնությունից, բոլորը կասեն, ուրեմն դուք չեք ուզում այդ վստահության մտնոլորտը ուժեղացնել եւ այլն, ես կարծում եմ այս ձևի անսպասելի ոչ կոնվենցիոնալ քայլերը շատ անգամ լինում են շատ օգտակար։ Շնորհակալ եմ հետաքրքիր պարզաբանությունների համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվում էր Ստեփան Գրիգորյանը, գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավարը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։